Ողջույն, սիրելի աշակերտներ։ Ես ヴォлоդիա Գրիգորյանն եմ։ Այսօրվա դասի ընթացքում մենք սովորելու ենք Ավստրալիա մայրցամաքի մասին։ Մենք հիշում ենք, որ Ավստրալիան 6 մայրցամաքներից մեկն է, եւ այն ամենափոքր մայրցամաքն է։ Ավստրալիա մայրցամաքը գտնվում է Հարավային Կիսագնդում։ Նրա տարածքը կազմում է 7 միլիոն 700 հազար կիլոմետր քառակուսի։ Ավստրալիայի ցայրագետերն են՝ Stipp Point, Harafarevelyan։ Բայրոնի եւ Յորք։ Աշխարակրական թիռը շատ հետաքրքիր է։ Ավստրալիան ամբողջությամբ գտնվում է հարավային իսակəndում եւ գրեթե կենտրոնով անցնում է հարավային արևադարձը։ Ներքին շրջաններում օդի ջերմաստիճանը երբեմն անցնում է 50 աստիճանից, իսկ տեղումները քիչ են՝ տարեկան 100-ից 200 մմ։ mm. Ոստի շատ են անապատները ու կիսանապատները։ Այդ պատճառով էլ Ավստրալիան ամենաչոր մայրցամաքն է։ Ավստրալիայի կարող ենք առանձնացնել մի քանի փաստեր Աֆրիկան ողողում են խաղաղ եւ հնդկական օվկիանոսի ջրերը ամենամոտ մայրցամաքը Եվրասիան է ամենաչոր մայրցամաքն է այժմ մի քանի փաստեր 🇦🇺🇦🇺 Ավստրալիա մայրցամաքի մասին Ավստրալիան Եվրասիայից բաժանվում է Թորեսի նեղուցով մասնավորապես նոր կվինեয়া կղզուց իսկ Թասմանիա կղզուց որը գտնվում է Ավստրալիայի հարավում Բաշանվում է բասի նեղուցով։ Ափերա ողողող ծով ծովերն ու ծոծերն են՝ Թիմորի եւ Արաֆուրյան ծովեր, կարպենտարիա ծովածոց, կորալյան եւ Թասմանի ծովեր, ինչպես նաեւ մեծ ավստրալական ծոց։ Ավստրալիան, քանի որ գտնվում է պլատֆորմի վրա, ուստի այստեղ շատ են հարթավայրերը եւ դաշտավայրերը։ Ամենամեծ դաշտավայրերն ու հարթավայրերից են արևմտա-ավստրալական սարահարտը եւ կենտրոնա-ավստրալական դաշտավայրը։ Ավստրալիայի մակերևույթի տիրապետող ամենամեծ ձևերը հարթավայրերն են։ Ինչպես նաև Ավստրալիայում պետք է իմանանք, որ չկան ցallկավոր լեռներ, գործող հրաբուխներ եւ ժամանակակից սարածածքեր։ Իսկ պատճառը ո՞ն է, ասածինք որ այն կտնվում է հնագույն պլատֆորմի վրա։ Այժմ կներկայացնենք մի քանի ամենաներ Ավստրալիայի մասին։ Ամենաբարձր լեռը Կոստյուշկոն է, ծովի մակարդակից 2230 մետր բարձրությամբ։ Ամենամեծ լեռնաշղթան Մեծ Չրփաժանն է։ Մայրցամակի ամենացածր գետը Էշ լճի իջվածքն է՝, է -12 մետր։ Ամենախոշոր գետը Մուրեինն է Դարլինգ վտակով, եւ որ ամենակարևոր փաստն է, այն ամենափոքր մայրցամակն է։ Սիրելի աշակերտներ, ամփոփելով 10-ը կարող ենք նշել, որ այսօր սովորեցինք երկու կարևոր փաստ. այն, որ Ավստրալիան ամենաչոր եւ ամենափոքր մայրցամակն է։ Դե ի՞նչ մեր ճանապարհորդությունը 🇦🇺 Ավստրալիայում դեռ շարունակվելու է շնորհակալություն